Այս նամակը ստորագրող Դանիել Դանիելյան, դուք պետք է ազատվեք պաշտոնից, քանի որ դուք կրթության եւ գիտության եւ մշակույթի նախարարություն տեղ չեք կարող ունենալ, երբ որ ձեզ բերում են դեմենտալի նամակ ստորագրելու, դուք չեք կարթում քանյաց խալկանամակի մեջ, դուք չեք կարա կրթության ոլորտում աշխատեք։ Պահանջում եմ ձեր հրաժարականը եւ ոչ միայն ձեր, ընդհանրապես այդ բոլոր ովքեր այդ նամակի հետ գործ են ունեցել, պահանջում եմ։ Ու հարցը մենակ ինչի՞ որ ես պահանջում եմ։ Դուք տեսեք հերթական իմ քայլերը, տեսեք ձեր նկատմամբ ինչա լինելու, եթե դուք չհրաժարվեք ինքներդ պաշտոնից։ Ու գիտեք ամենա ինչն այնց համար ամենա անտանելին ու ցավալին, որ իրանք 10 օր սպասեցին մեզ այս նամակը տալու համար։ Հա, այսինքն 10 օր առաջ դուք չգիտեիք, որ 2021 թվականի փետրվարին դուք ստորագրել եք մի հրաման, որով կապ չունեք թատրոնի, բայց սուտ է, իհարկե, դա ինչի մասն է խոսքը, իհարկե սուտ են խոսում, դա չի քննարկվում։ Բայց պատկերացրեք 10 օր, որ գիտեին, որ 10 օր շուտ օրինակ ասեին մեզ այդ նամակը մերժեին, մենք էլ կհասկանայինք, արդեն կսկսեինք փորձել ինչ-որ տարբերակ գտնել գումարով վարձակալելու կամ ինչ-որ տարբերակ գտնել ուրիշ տեղ անելու, հասկացաք ինչ են արել։ Այն որ ուզում են ամեն ձև սենց նեղացած լինեն։ Ինձ նոր ասում բանը փոխնախարարը տեղում չի եղել, չհասկացա, փոխնախարարը տեղում չի եղել, ժպը չունի, փոխնախարարը որ տեղում չի լինում, մեյլը անջատվում, հա։ Այս ինչեր եք դուք անում ընդհանրապես, դուք ինչ իրավունք ունեն լինել ձեր տեղերում, որտեղ դուք իմ հարկերով ստանում եք աշխատարձ, ինչ իրավունք ունեք, չպիտի լինեք, չպիտի։ Լավ, լուրջ 10 օր նամակը ձեզ մոտ է եղել, դուք ունեք հազարավոր, չգիտեմ, աշխատողներ, միլիոններ եք մեր հարկերից ստանում աշխատավարձ, ու 10 օրում դուք չեք կարողացել մի հատ նամակ այդքան հոգով նստել ճիշտ կարդալ, որ գոնե պատասխանը ձեր մերժումը, որը որ վստահ եմ դուք արդեն գիտեիք, որ պիտի մերժեք ինձ, ինձ եք դուք մերժում, ես գիտեմ ախր դուք ինչ եք անում, ու այդ մերժումը դեռ չկարողացել նորմալ անել։ Ինչ խոսամ ես էլ ձեր հետ ու ձեր մասին, խոսում եմ մի բան, դուք չպիտի այդտեղ լինեք, որտեղ չի կարա կրթության եւ գիտության մշակույթի նախարարությունում Դանիել Դանիելյան աշխատի ձեր նման անկիրթ մարդ, որ նամակին պատասխանում է X-ին, պատասխանում է Y-ին։ Դուք այդ ինչ եք գրել ընդհանրապես։ Ո՞վ է ձեզ դիմել Արցախի բռնի տեղամաս արցախցիների երեխաների համար միջոցառման կազմը։ Ո՞վ է ձեզ դրա համար դիմել։ Ինձ ցույց տվեք, ո՞վ է ձեզ դրա համար դիմել։ Ես հատուկ նամակը տեղադրեցի։ Դուք ի՞սով եք դուք։ Ինչ եք անում ընդհանրապես այդտեղ։ Փողեք մենակ ուտում։ Մեր հարկերի հաշվին այդ նույն զովաց հերոսների ծնողները հարկ են վճարում մամաները, որ ձեր